վերջին տարիների տարածված պրակտիկա է։ Երբ մարդը երազ է տեսնում, փորձում է երազի մեջ հայտնված հաղորդագրությունները վերծանել, որպես ցուցում իր վաղվա օրվա համար, իր կյանքի համար։ Քրիստոս, երբ լեռան քարոզի մեջ մեզ զգուշացնում էր չմտահոգվել վաղվա օրվա մասին, հենց սա նկատի ուներ, ոչ թե չաշխատել, խնայողություն չունենալ, չպլանավորել ապագան, այլ հենց այս մտատանջությունը նկատի ուներ առաջին հերթին։ Երբ մենք ապրում ենք վաղվա օրվա մեջ, սպառնալիք տեսնելով և վախ ունենալով, ի վերջո յուրաքանչյուր վաղվա օր անորոշ է ինչ-որ իմաստով, և եթե անորոշ է և մեզ մեջ վախ է առաջացնում, նշանակում է մեր հավատքը սասանվում է։ Այսպիսի մտատանջությունը լուսավոր հավատքի հակապատկերն է, որտեղ ինչ է հավատքը, եթե ոչ առաջին հերթին ապավինություն, վստահություն։ Բայց պետք է նշենք, որ այս պրակտիկան գոյություն ունի մարդկության արշալույսից սկսած, երբ փորձում էին երազների միջոցով պայմանավորել իրենց ապագան։ 1900-ականներին երազի և երազի մեկնաբանության խնդիրը հայտնվեց ավելի բարձր մտավոր մշակույթում, շնորհիվ Ֆրոյդի և հոգեվերլուծության, համաձայն որոնց երազը չգիտակցված կամ ենթագիտակցության մակարդակի վրա գտնվող ցանկությունների դրսևորումն է։ Իսկ մեր օրերում, վերջին տասնամյակներում, երազների մեջ հնարավոր հոգևոր բնույթի բացահայտումը արդեն կապված է Կարլ Յունգի հետ, որը փորձեց հոգեվերլուծությունը օգտագործել հոգևոր թեմատիկաների մեջ։ Հին կտակարանում և նաև մեր եկեղեցու հոգևոր հայրերի, սրբերի կենսագրությունների մեջ բազմաթիվ վկայություններ կան երազների վերաբերյալ, որտեղ արտահայտվում է երազի և հոգևոր կյանքի կապի վեր մասին։ Բայց նույն հին կտակարանը նաև մեզ զգուշացնում է Սիրակի իմաստության գրքում, օրինակ, այսպիսի մետարքիր համատություն կա. Տարվել երազներով նշանակում է ընկնել ստվերի հետևից։ Աստված իր պատգամները տալիս է զանազան եղանակներով և հին կտակարանի, նոր կտակարանի վկայությամբ նաև երազների միջոցով, բայց սա պարգև է, ընդ որում շատ յուրահատուկ պարգև, հազվագյուտ, եզակի մարդկանց տրվող, և առնչվում է փերկագործությանը, մարդկության փերկագործության պատմության մեջ է սա երևում։ Եվ հետևապես, սա շատ սայթաքուն
սահող հող է, որի վրա պետք է մենք զգուշ քայլենք։ Ինչու՞։ Նախ ինչ է երազը։ Երազը ֆիզիոլոգիական երևույթ։ Երբ քնած վիճակում տեղի է ունենում մարդու ուղեղային համակարգի վերականգնում։ Մենք օրվա ընթացքում բազմաթիվ պատկերներ տեսնում ենք։ Եվ նույնիսկ եթե ուշադիր չենք, երբ նայում ենք, ապա կողմնակի պատկերներն էլ են ազդում մեզ վրա։ Լսում ենք բազմաթիվ ձայներ։ Եվ եթե նույնիսկ կանխամտածված չենք լսում ինչ-որ բան, ապա մտնոլորտում գոյություն ունեցող ձայնը ևս լսում ենք։ Եվ սա ներթափանցում է մեր ներաշխարհ, մեր զգայարանների միջոցով։ Քնելու մեջ, քնի մեջ, երազների միջոցով այն ամենը, ինչ որ նստվածք է տալիս մեր ներսում, երազների միջոցով դրանք դուրս են գալիս։ Հետևաբար բոլորն են երազներ տեսնում։ Երբ մեկը քիչ է քնում, հոգնածությունը ոչ այնքան առնչվում է ֆիզիկականի հետ, որքան որ երազների միջոցով չի հանգստանում նրա ուղեղը։ Հիմա սա մենք մեր ամենօրյա փորձառության մեջ ունենք։ Եվ շատերը փորձում են սրան տալ հոգևոր բնույթ։ Այո, մեր երազների մեջ կարող են հայտնվել նաև հոգևոր բովանդակությամբ, ուրեմն երազներ։ Եվ պարտադիր չէ, որ մենք ընկնենք այդ երազները վերծանելու և մեր ապագան դրա հետ կապելու հետ։ Ուրեմն աստվածային պատգամներ պարունակող երազները Աստծո կողմից մեզ տրված պարգև կարող են լինել, որոնք սակայն չպետք է, որ մենք ընկնենք և փնտրենք։ Եթե պարգև է Աստված մեզ տալիս, օգնում է նաև, որ մենք հասկանանք, որ դա իր կողմից։ Ուրեմն փաստենք, հաստատենք այստեղ, որ երազների բացարձակ մեծամասնությունը ֆիզիոլոգիական երևույթի արդյունքում է, որ մենք տեսնում ենք։ Այստեղ ուրիշ վտանգ կա։ Մեր եկեղեցու հայրերը դարձյալ մեզ զգուշացնում են շատ ուշադրություն չդարձնել երազներին, դրանք մեծամասամբ պայմանավորելով չար ուժերի ազդեցությամբ։ Ուրեմն երազներ, որոնք մեր մշտական փորձառությունն է, առնչված ֆիզիոլոգիային, բայց կարող են պարունակել աստվածային պատգամներ, բայց մեծամասամբ սրանք պարունակում են չար ուժերի դիվային պատգամներ։ Սա մեր եկեղեցական հայրերի զգուշացումներն են։ Բայց այստեղ այլ վտանգ եմ ես տեսնում։ Շատ հաճախ երազների մեջ մենք նոր հայտնություն ենք փնտրում Աստծո կողմից, որը ուղիղ հարված է նոր ուղտի ճշմարտության հայտնության։ Ինչու՞։ Որովհետև մեր Տերը Քրիստոս անznավորված ճշմարտությունն է։ Եթե մեր փրկության համար իրենից հետո կարիքը կա նոր ճշմարտությունների այս իմաստով, ապա մենք ժխտում ենք նրա ճշմարտություն լինել։ Հինքը տակարանում Աստված իր ճշմարտությունները փոխանցում էր կաթիլ առ կաթիլ
մարգարեների միջոցով։ Հետևապես յուրաքանչյուր մարգարեի հաղորդած ճշմարտությունը ամբողջական ճշմարտության մի փոքր հատվածն էր։ Պատմական այդ ժամանակաշրջանի համար։ Որոշակի հեռանկարներ ապագայի համար եւ հատկապես նախապատրաստություն վերջնական հայտնության եւ ճշմարտության համար, որը տեղի ունեցավ Աստծո որդու մարտեղացմամբ։ Ուրեմն եկեղեցու կյանքում արդեն քրիստոնեական դարաշրջանում նոր ճշմարտություն այլևս չկա այս իմաստով։ Եվ կա ընդամենը Սուրբ Հոգու օգնությամբ շնորների միջոցով տրված ճշմարտությունը մեկնելի, հասկանալի դարձնելու խնդիր։ Մեր փորձառությունը նաև հուշում է, որ երազներին շատ ուշադրություն են դարձնում եւ փորձում են հաղորդագրությունները կարդալ, հատկապես այն մարդիկ, ովքեր կարևորվելու խնդիր ունեն։ Մոտավորապես այսպես. Դուք ինձ չեք ընդունում հասարակության մեջ, բայց տեսեք, Աստված ինձ հայտնություն է տալիս։ Խոսում է ինձ հետ երազների միջոցով, իր պատգամները իմ միջոցով է ձեզ փոխանցում։ Սա բավական թաքնված ուժեղ հպարտության զգացողություն եւ դրսեւորում։ Եմ մյուս կարևոր նվտանգը, որ կարող է լինել, մենք մեր երազները Աստծո օգնությամբ, բայց կառուցում ենք, կերտում ենք մեր ապագան, մեր վաղվա օրը ջանք ենք գործադրում։ Երազանությամբ զբաղվելը կարող է բերել կրավորականության։ Հետևապես պետք է գործել եւ ոչ թե ընկնել երազի մեկնաբանության հետևից։ Ի վերջո ես դեռ չեմ լսել մեկին մեր այսօրվա կյանքում, որի երազի արդյունքում ինչ-որ լուրջ փրկաբանական փոփոխություն տեղի պետք է ունեցած լինի մեր կյանքում։ Հետևապես պոստֆակտում ինչու պատմել երազները, ինչու ուշադրություն դարձնել դրանց։ Եթե օգուտ չի տալու, իմաստը որն է։ Ուրեմն, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, անիմաստ չվազենք մեր ստվերի ետևից։ Հիսունականներին 1900 Walt Disney-ի Մոխրոտիկը ֆիլմի երգի բառերը հիշենք։ Երազները մեր երջանկության ցանկություններն են։ Բայց երջանկությունը պետք է կերտել։